Այսօր երեկոյան Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը Facebook-ի իր էջում գրառում է արել Շուշիում տիրող ծանր իրավիճակի վերաբերյալ, ինչը հանրության շրջանում ակտիվ քննարկումների թեմա է դարձել։ Շատերը նույնիսկ մտածել են, որ խոսնակի էջը կոտրել են, որովհետև գրառումից կարելի էր ենթադրել, որ Շուշին հայտնվել է ոչ լավ իրավիճակում։ Վերլուծաբան Հակոբ Բադալյանը այս առիթով Facebook-յան իր էջում գրել է. Եթե Վահրամ Պողոսյանը հաստատում է, որ ինքն է գրառման հեղինակը և էջը չեն կոտրել, ապա կարծում եմ պետք է մեկուսացնել նրան հանրային դաշտից։ Ընդ որում, սա չեմ ասում որպես պատժիչ նպատակ, բացարձակապես, պարզապես նկատելի է ռազմական իրադրության և ԱՀ նախագահի խոսնակի գործողությունների առնվազն առերևույթ մեղմ ասած հակադրություն։ Խնդիրն այն չէ, որ նա հայտնում է ոչ ականջահաճո տեղեկություն։ Ի վերջո, պատերազմի պատրաստ հանրությունը ու պետությունը պետք է լինեն նաև այդպիսի տեղեկությունը սառնասիրտ լսելու պատրաստ։ Պատերազմը ռազմական շքերթ չէ, բայց հարցը այն է, որ խախտվում է այս պատերազմի հայկական տեղեկատվաքարոշչական դրամաբանությունը, այն է, ռազմական գործողությունների և իրադրության մասին պետք է հայտնեն ռազմական պաշտոնական աղբյուրները։ Ահա թե ինչու, եթե դա բանակի հետ համաձայնեցված մարտավարական քարոշչական քայլ չէ, ուղղված թշնամուն, թեկուզ ներքին հանրությանը անհանգստացնելու գնով, ինչը առնվազն տեսականում ես չեմ բացառի, ապա կնշանակի քայլ է, որը խանգարում է բանակին։ Իսկ այդ դեպքում թերևս հենց բանակն էլ պետք է լուծի այդ հակադրության հարցը և շարունակի զբաղվել իր գործով։ Եթե իհարկե մենք գործ չունենք ավելի լայն իմաստով ուղղահայացում որոշակի փլուզումների հետ, բայց այդ դեպքում էլ բանակը պետք է լուծի հարցը ավելի երկար ուղղահայացի դեպքում, եթե այն չի աշխատում և խանգարում է իր գործին։ Խուճապը բոլոր դեպքերում բացարձակապես անտեղի է, հատկապես երբ այն գեներացնում են մարդիկ, որոնք հիմնականում դիտորդի դերում են և պատերազմին հետևում են երկրպագուական դիրքերից, սիրելի թիմից պահանջելով միայն հաղթանակ։ Երկար ստացվեց, ուզում էի կար։ Գերմանական հեղինակավոր Bild պարբերականի գլխավոր խմբագրի տեղակալ Paul Ronjheimer-ն արձագանքել է Իլհամ Ալիևի այն հայտարարությանը, թե իբր Ադրբեջանի կողմից Ստեփանակերտի խաղաղ բնակչությանը թիրախավորելու մասին լրագրողների հրապարակումները ապատեղեկատվություն են։ Այս մասին Ronjheimer-ը գրել է իր Twitter-ի միկրոբլոգում ու հայտարարել, որ Ալիևը հերթական անգամ ստում է։ Ոչ միայն BBC-ին գիտի, որ նախագահը մեկ անգամ ևս ստեր է ասում. Մենք երկու շաբաթ դեպքի վայրում էինք, գրեթե ամեն օր և ամեն գիշեր տեսնում էինք խաղաղ բնակչության գնդակոծությունները։ Իլհամ Ալիև, շատ լրագրողներ կան, ովքեր կարող են ապացուցել, դուք ստում եք, գրել է նա։ Factor.am-ը զրուցել է արտակարգ և լիազոր դեսպան Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար Արմեն Մելիքյանի հետ։ Թուրքական CNN-ը, վկայակոչելով դիվանագիտական իր աղբյուրները, նշում է, որ Թուրքիայի նախագահը Վլադիմիր Պուտինի հետ նոյեմբերի 7-ի հեռախոսազրույցում առաջարկել է համատեղ աշխատանքային խումբ ստեղծել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար։ Թուրքական աղբյուրները պնդում են, թե իբր նման ձևաչափով աշխատանքը կարող է սկսվել մոտ օրերս, ինչի արդյունքում ԵԱՀԿ Մինսկի խմբից դուրս կարող է այլընտրանքային հարթակ ստեղծվել բանակցությունների համար։ Կարող է ռուս-թուրքական նման ձևաչափ լինել։ Նրանք կարող են խորհրդակցություններ սկսել երկկողմ ցանկացած հարցի շուրջ։ Թուրքերը կարող են դնել Արցախի հետ կապված որևէ հարց, ռուսները կարող են դրան բոլորովին այլ անուն տալ, բայց մենք պետք է իրատես լինենք և հասկանանք, որ հակամարտության ընթացքի վերաբերյալ նրանք կոնտակտներ ունենում են և շարունակելու են ունենալ, որովհետև այս հակամարտությունը երկուսի շահերի այսօրվա կիզակետն է։ Հրադադարի պայմանավորվածությունները չի կատարել Ադրբեջանը, սա չի նշանակում, որ փորձում են մեծացնել Թուրքիայի կշիռը, Անկարային լեգիտիմացնելով բանակցային սեղանի շուրջ։ Մոռանանք Ադրբեջանի մասին, որովհետև այն որպես ինքնիշխան պետություն այլևս գոյություն չունի, իսկ Թուրքիան ինչ խոսք, հենց այդպես էլ վարվում է, անտեսելու է ռազմական գործողությունները կանգնեցնելու բոլոր արտաքին փորձերը։ Միակ ուժը, որը կարող է ռազմական գործողություններին այլ ընթացք տալ, հայկական բանակն է։ Որևէ այլ դերակատարի վրա մենք այսօր չպետք է փորձենք հենվել, աջակցությունը պետք է ընդունենք, բայց որպես հենարան որևէ մեկին չենք կարող դիտարկել։ Կրեմլի խոսնակ Պեսկովը չի մեկնաբանել համատեղ աշխատանքային խումբ ստեղծելու տեղեկությունը, սակայն նշել է, զրույցի թեման Ղարաբաղն է։ Պարոն Մելիքյան, եթե ռուս-թուրքական խումբ ստեղծվի, ենթադրվում է, որ կարգավորման տարբերակ են համատեղ մշակելու։ Նրանք կարող են իրար հետ խոսել միմյանց շահերի մասին, մենք պետք է ինքներս մեր շահերը ձևակերպենք
եւ մեր շահերի մասին խոսելու բացառիկ իրավունքը մերն է։ Ոչ ոք չի կարող մեր անունից որևէ մեկի հետ բան խոսել, եւ դա օրինաչափ է, եւ բոլորի համար էլ ընդունելի, անգամ Թուրքիայի եւ Ռուսաստանի։ Այլ պահված մեզանից թող որևէ մեկը չակնկալի։ Պատմությունը վերհիշելով, եղել են դեպքեր, որ մեր փոխարեն որոշումներ են կայացրել ռուսները ու թուրքերը։ Այդպիսի վտանգ կա այսօր։ Եթե մենք թույլ տանք, իհարկե կա, բայց 100 տարի առաջ կարծում եմ մեր վիճակը այսօրվա հետ համատեղելի չէ։ Աշխարհակահաղթական գործընթացների ծավալը ու ուղղվածությունները այլ էին, եւ այդ առումով ինչ հնարավոր էր 100 տարի առաջ, թերևս հնարավոր չի լինի անել հիմա։ Մենք պետական մակարդակում պետք է կարողանանք ճիշտ հաշվարկել թե մեր սեփական շահերը, թե այլ շահերը ապահովելու հետ կապված կարողունակությունը, թե ուրիշների շահերը եւ փոխզիջումների գնալու պատրաստակամությունը։ Ռուսների եւ թուրքերի երկխոսությունը երբեք հեշտ չի եղել։ Իհարկե, իրենք սեփական շահերը հաճախ են ապահովել ուրիշների շահերը զոհաբերելու միջոցով, բայց այս անգամ ես կարծում եմ իրավիճակը միանգամայն այլ է, եւ առաջին հերթին այն պատճառով, որ մենք այսօր իրապես տեղում գործելու ուժ ունենք, եւ այլ հարց է, թե որքանով կկարողանանք այդ ուժը արդյունավետ կիրառել։ Այլ ուժը կա, եւ ես կարծում եմ պետք է կարողանանք հիմա ճիշտ կողնորոշվել, սառնասիրտ ու խելամիտ գործել ու հերոուն տեսնել։ Պատերազմի սկզբից ի վեր երևի թե շաբաթ չկա, որ Ադրբեջան չհայցելեն Թուրքիայի արտգործնախարարը, պաշտպանության նախարարը։ Ինչով է սա պայմանավորում։ Դե Թուրքիայի Ադրբեջան նահանգը այսօր կարևոր է, եւ այնտեղ կոնկրետ խնդիրներ ունեն լուծելու, թե ռազմական գերատեսչությունը, թե արտաքին գործերի գերատեսչությունը, աշխատանքային այցելությունները։ Ըստ իրենց, գաղութ ասեմ, կծորտ ասեմ, նահանգ ասեմ, սա արդեն իրենց կողմից պետականորեն յուրացվող տարածք է, որը իրենց կողմից կընդհարկվի անշլյուզի։ Բայց կարծես ձեր նկարագրած վիճակը Թուրքիայի այդչափ ներքաշված լինելը այնքան էլ չի անհանգստացնում Ալիևին։ Ալիևը հանձնել է Ադրբեջանը, Ալիևին անհանգստացնում է սեփական ճակատագիրը, իր կլանի և ունեցվածքի ճակատագիրը։ Ալիևը մոլի խաղացող է, և այսօր նա իր ունեցվածքը դրել է խաղակարտին, բայց տարբերությունը նրանում է, որ բոլոր դեպքերում հենց ինքն է լինելու առաջին պարտվողը, նա է տանուլ տալու իր խաղը։